Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր երկու շաբթի է, մարտի 24-ը, մեր հերթական հաղորդումն է, որ հեռարձակվում է 283 ալիքով Գլենդելի և Հարակից քաղաքների համար. Սա թվով մեր 5-րդ հաղորդումն է, անցած շաբաթ մենք 4-ը հատ արդեն վարել ենք, շաբաթորն էլ ներառյալ, այն նախորդ շաբաթը. Ինչպես գիտեք, ավարտվեց նախազատիկային երկար 40 օրը, գումարած 1 շաբաթ, և այսօր մեռելոց է, այսինքն այցելում են հանգուցյալների շիրիմներին. Ես կառանձնացնեի այս երկու ավանդույթները իրարից, որովհետև մեկի մեջ կա, ասենք, հոգևոր կյանքի փիլիսոփայություն, մյուսի մեջ կապված է բնության զարթոնքի հետ, երբ զատվում է ցերեկը գիշերից, հավասարն է, ինչպես գիտեք, մարտի 21-ին գիշերը հավասարի օրն է, և եթե քրիստոնեությունը հիմնված է արևի ծննդի դեկտեմբերի 22-ի 3 օրվա հարության հետ, երբ որ արևը արեգակը մնում է մահացած վիճակում, հետո վերակենդանանում է և սկսում են ցերեկները երկարել, որովհետև մինչև այդ արդեն գիշերը հասնում է ամենաերկար բնույթին, մահը, և բնության զարթունքը, որը որ քրիստոնեությունը վերցրեց կաթոլիկ եկեղեցին, Քրիստոսի ծնունդը դեկտեմբերի 25-ին, 22-ից, ինչպես գիտեք, ձմեռային այն օրն է, երբ որ գիշերը, ինչպես ասեցի, ամենաերկարն է, արեգակը մահացած է, 3 օր հետո 25-ին ծնվում է արեգակը, և քրիստոնեության ամբողջ փիլիսոփայությունը կապված տիեզերա այս կարգի հետ հիմնված է դրա վրա, մինչև մարտի 21-ը, մինչև գիշերը հավասարի օրը, երբ որ գարունը արդեն առաջ գալիս է և ցերեկը հավասարում է գիշերին, զատվում է, այսինքն ավետարանիչները կամ Աստվածաշնչի մեջ այս բոլորը գրված է մի այլ ձևով, ավելի շուտ սա գրված է, որ հրեաները, որոնք ապրում էին 400 տարի Եգիպտոսում, սկսած Հակոբից, երբ որ սով եղավ Պաղեստինում, չկար ցորեն, գնացին Եգիպտոս, այնտեղ Փարաոնի հետ կապված միջադեպեր, վերջը հաստատվեցին այնտեղ և զատվեցին. Զատիկը նշանակում է ըստ իրենց ավանդության, երբ որ հրեա ժողովուրդը, իսրայելցիները ավելի ճիշտ, բաժանվեցին եգիպտացիներից և հեռացան, տեսեք քանի բառ կա, հեռացան, վերադարձան, փախան Եգիպտոսից։ Նայածիշ տրամադրությամբ ես մոտիկանում հարցին, ըստայնում էլ այդ բարերի գնց տեղն են ընկնում։ Աստվածաշնչի մեջ գրված է, որ նրանք փախան, ավելի մեղ քարոզվում է, որ նրանք հեռացան, իսկ ավելի գեղեցիկ բարեհնչուն վերադարձան իրենց երկիրը, որին շատ էին կարոտել։ Ուրեմն մենք, եթե հավատալու լինենք Աստվածաշնչին, որովհետև մնացածը զրույցներ են, գրավոր չի գրված այդպես, պարզապես հետագա խոսակցությունների ժամանակ մեղմվում է այս հանգամանքը, Քրիստոսի գալը, քարոշչությունը Իսրայելում համընկնում է Զատիկի տոների հետ, թե ինչպես է, որ այս ամենը համընկնում է մեկը մյուսին, և պատմությունը ավետարանիշները, որոնք գրել են, որ այսպես եղավ 3 տարի քարոզեց Քրիստոսը 30-33 տարեկանում, բոլորի մեջ իմիջանոց խորհուրդներ կան, տիեզերը կան, և վերջը հասավ նրան, որ խաչվեց, հարություն առավ, ճիշտ իսպես արեգակը, այսինքն մինչ քրիստոնեությունը գրված այս ամբողջ դիցաբանությունը գրված էր արդեն ավետարանիշների մոտ, և որպես հավատքի հիմք նա լրիվ կարող է փոխարինել, այսինքն տիեզերա կառույցի ձևին, որովհետև ավելի պրիմիտիվ է,
ավելի զգացական է, ավելի հասկանալի է, քան թե արեգակի մասին ինչ որ բաներ պատմես գիշերի ցերեկի երկրագնդի առանցքի թեքության մասին, չորս եղանակների մասին։ Լսողը, որը հավատքի պիտի գա եւ ասենք իր մոտ հոգեոր ինչ որ բաներ կա, այդքան հավես չունի լսի տիեզերական կառույցներին։ Դրա համար ավետարանիշները կամ դրանք, որոնք որ քրիստոնեության հիմունքները կապեցին տիեզերակառույցի հետ, հեշտությամբ պարզացրին, ինչպես հիմա կան ավետարաններ, որոնք որ երեխաների համար են գրած։ Այդպես էլ, ասենք, տգետ, ոչ զարգացած մարդկանց համար կարելի էր գրել։ Դա եւ այդպես էլ եղավ, որովհետեւ ավելի շատ զանգվածներ ընդգրկվեցին այդ ուսմունքի շուրջը, որովհետեւ խորհուրդ կա մեջը, այսինքն տիեզերակառույց կար։ Եթե տիեզերակառույց կա, ուրեմն, քանի որ մենք էլ տիեզերքի կազմած էլեմենտներ ենք, պիտի անպայման join լինենք, ընկնենք դրա մեջ եւ փախուստ չկա։ Այսինքն այն պատմությունը, որը որ գրվեց ավետարանիշների կողմից Քրիստոսի համար եւ որը համընկավ զատիկի տոների հետ, ամբողջը հրեական զատիկի տոների հետ եւ կատարվեց Պաղեստինում, այս ամենը գալիս է ասելու, որ քրիստոնեությունը, վերածնունդը, հարությունը, դա նույնն է բնության զարթոնքն է, բայց բնության զարթոնքի վերաբերյալ հին աշխարհի ժողովուրդները ավելի վաղուց են գրել, իսկ նրանցից այդ ժողովուրդներից հայ ժողովուրդը ավելի առաջ է անցել։ Նա ոչ միայն գրել էր բնության զարթոնքը, որտեղ բնության զարթոնքը կապված է տարվա 4 եղանակների եւ արեգակի նկատմամբ երկրի ունեցած դիրքի հարաբերությունների հետ։ Հայ ժողովուրդը ունի Սասունցի Դավիթ էպոսը, որի մասին, այս երևույթի մասին Արթուր Արմինը բավականին մեծ հետազոտություններ է կատարել եւ գիրքեր հրատարակել, որտեղ պատմում է, նա գիտականորեն ապացուցում է, որ առաջի աստվածաշունչը Սասունցի Դավիթ էպոսն է, որը տիեզերակառույցի մեջ պատմում է արեգակի շարժումը արդեն ոչ թե արեգակ երկիր հարաբերությունները, որ ավելի պարզ են, այլ արեգակ եւ զոդիակները աստղային համակարգությունների մեջ։ Եթե արեգակը եւ 12 համաստեղծությունները, Այրուց, Ջրոս եւ այլն, որը որ գիտեք, որով բախտագուշակություն են անում, իրար հետ հարաբերվում են տարվա եղանակներին եւ երկիր արեգակ 12 համաստեղծությունների այս պատմությունը կամ շարժումը, արեգակի շարժումը զոդիակների մեջ, ուղղակի ցույց է տվել Արթուր Արմինը, Արթուր Արմին Բաբայան, որ կատարվում է այս տիեզերական նկարագրությունը, որպես Սասունցի Դավիթ էպոսի մեջ հերթով գրված է, թե Միհրը, Այրուց Մհերը, ուր է գնում, ինչ է անում, եւ եթե սա գրված է էպոսի լեզվով եւ մարդիկ պատմել են իրար մի հազարավոր տարիներ առաջ, ծնունդը չգիտեք որ թվին է, 5000 տարի առաջ, 6000, ով գիտի, բայց բերանացի տարբեր բարբարներով եւ նաեւ հայերեն իհարկե բարբար եկել հասել էր մեզ, մինչեւ Սրվանցյանը գրիչ առավ Սասունցի Դավիթ էպոսը, այնուհետեւ ուսումնասիրողները մի քիչ էսկոմ, մի քիչ ենկոմ, բայց վերջնական պարզվեց, որ ամենահին աստվածաշունչը տիեզերակարգի մասին Սասունցի Դավիթ էպոսն է, իսկ ավետարանիշների քրիստոնեությունը պարզապես հին աշխարհի նկարագրված արեգակի հետ երկրից հարաբերությունների էպոսն է, էպոս չի դա, որը գրածվեց այլ հարթության վրա, որպես ձևավորվեց Քրիստոսի հայտնությունը։ Եվ ես ասեմ, զատիկի հետ կապված, զատումի հետ կապված այս ավանդույթը, որը հետագայում Ներոլոցի ավանդույթ դարձավ այսօր, այսինքն գնում են գերեզման Քրիստոսին նայելու, տեսնեն այնտեղ այնտեղ չի, այցելություն հանգուցյալներին, բայց մեր մոտ դա մնաց որպես մի դաստիարակչական բարի ավանդույթ, որով մենք դաստիարակվեցինք, գոնե տարին երկու անգամ զատիկին եւ աշտանը հաղորդնենքին է, կարծեմ մարդիկ օրենքով, ավանդույթով այցելում են հանգուցյալներին։
Մաքրում են գերեզմանները, կարգի են բերում, տանում են երեխաներին իրենց հետ, նստում են, և այդպես հաղորդակցվում են կյանքի և մահվան հետ. Ինչն է այս խորհուրդը, շփման այս եզրը, ինչպես կյանքը, դա ցերեկն է, լույսը, մահը, դա գիշերն է, մութը, և մարտի 21-ին, երբ որ նրանք հավասար են իրար, նստում են իրար կողք կողքին, նստում են իրար հետ, ոչ թե կյանքը փախչում է դեպի վայելքները, հեռանում մահվանից, այլ ընդհակառակը գալիս այցելում է այն շիրիմներին, որտեղ մահացածներն են. Այս խորհուրդի մեջ ես տեսնում եմ շատ գեղեցիկ տիեզերակառույց, ավելին, քան թե ասենք արեգակի հետ կապված, որովհետև ինչքան կյանքն է ընդունելի, այնքան էլ մահն է ընդունելի, և մեկը մյուսի հետ կապված է. Երեխաներին, սերունդներին, պատանիներին տանելով այս հանդիպմանը, այս հավասարությանը, մեծահասակները կառուցում են մարդու մոտ տիեզերքի մասին, աշխարհի մասին իրական պատկերացումներ, թե ինչ է կյանքը, ինչ է մահը, ինչպես է դա մեկը մյուսին հաջորդում, և ոչ մի բան չկա վախենալու, ամեն ինչ կապված է կյանքի օրենքներով, և կան նաև մահվան վերջավոր օրենքները, և այս բոլորը իրար հետ համընչուն են։ Ահա մեռելոցի այս վիճակը, եթե ասենք, մենք հիշում եմ ես, երեխաներ տանում ենք մեզ, ծնողները, և այս հարաբերություն ասենք շիրիմներին, մենք այցելում ենք թոխմախան գյոլ, այնտեղ, սկսած երևի գրկի երեխայից, մի տարեկան, երկու տարեկան, երեք այսպիսի, և մենք կամաց-կամաց հասկանում ենք, որ գերեզմաններից չի կարելի վախենալ, այսինքն այնտեղ է նաև մեր վերջնական հանգրվանը, և ճանաչում ենք բոլոր հեռու և մոտիկ շիրիմներին, որովհետև պարտադիր, չէի ասի պարտադիր, այլ կապված այդ գիշերը հավասարի, ասենք զատիկի պետ կապված, այցելությունը բերում էր, որ մենք լսում ենք նրանց խոսակցությունները, հավքիտներ էին դնում շիրիմների վրա, մաքրում էին տեղանքը, հանդիպում էին մարդկանց այդտեղ, լիքն էր լինում գերեզմանները, ինչպես ստադիոնում, խոսում էին, նորություններ էին իմանում, միասին այցելում էին նոր թարմ շիրիմներին, և այս հաղորդակցությունը, որը կոչվում էր հասարակական կյանք, ավելի էր գեղեցկացնում մեր այս ժամանակվա ծանր կյանքը, որովհետև մենք այդ շրջաններում շատ վատ վիճակում էին գտնում։ Հետագայում, երբ որ այս պարզ հաղորդակցությունը անցավ գերեզմանապաշտության, թեքվեց դեպի մահվան պաշտությունը, ոչ թե կյանքի, եթե ես ասում էի դա հավասար էր, հավասարության մեջ էր, ապա թեքվեց դեպի մահապաշտությունը, և առաջացավ արցաններ, մեծ ժայռաբեկորներ, քարեր, քարակույտեր, գերեզմանաշինություն, որը եկավ փոխարինելու արդեն հասարակության մեկուսացման։ Այն ժամանակվա շիրիմները հավասար էին, արդեն այս մրցակցության ժամանակ, երբ որ մեկի շիրիմը մի քիչ վատ է, այն մյուսինը գրանիտների մեջ է, գրանիտների այցելությունները սահմանափակվեցին մնացած շրջապատի կողմով, և միայն տերը սկսեց վայելել գրանիտա գերեզմանը, և դա իր վրա իհարկե շատ ճնշող է։ Դրա համար ասենք օրենսդիրները Հայաստանում, եթե ինչքան շուտ անգան անցնեն ամերիկյան համակարգին, որտեղ կա հստակ կյանքի և մահվան սահմանագիծ, կա մահվան հավասարություն և կյանքի սոցիալական արդարություն, այսինքն մարդիկ Միացյալ Նահանգներում լքված չեն, սոցիալապես ապահով են, և բժշկության առումով, և
ուտելիքի, նյութի, ամեն ինչ է առավել։ Այս վիճակը իհարկե համընկնում է լիբերալ բուրժուազիայի, ազատական բուրժուազիայի հարաբերություններին, որի մեջ Միացյալ Նահանգներն են և որի մեջ մենք ապրում ենք հիմա Հայաստանում։ Այսօր, քանի որ նաև մեռելոց է, ես ձեզ կհիշեցնեմ մի մարդու, որը մահացել է։ Եթե չեմ սխալվում 90-ական թվերի սկզբներին, սրա կերպարը իրոք չէի ասի Քրիստոսի կերպարն է, որտեղ Քրիստոսի կերպարն ինչ է սրա կերպարի դեմ, բայց մենք նրան չենք հիշում, նրա համար պաշտամունք չենք ստեղծել, դա իր աշակերտները, իր ընկերները ուներ, նա արդարության մարդիկ էր, նա մեր հիշողությունից դուրս է նետված, ոչ ոք չգիտի, ինչպես Գուրգեն Յանիկյանի մասին շատերը չգիտեք, բայց այս մարդը, որի ներկայացնում է այսօր, արժանի է այն հիշատակին, որը ես պետք է ասեմ։ Նախ նայեք նրան նկարը, ես պատրաստել եմ, այսինքն ոչ թե պատրաստել եմ, սա պատրաստել չի կոչվում, ահա, Վարդան Վարդենը, սա Հայոց ազգային բանակի հաբի կոմիսարն է և ռազմական խորհրդի նախագահն է եղել։ Այս մարդու կենսագրությունը և ճակատագիրը շատերի տանհայտ է, բայց քանի որ առնչվում է այս օրերի հետ կապված ՀՀՇ-ի ակտիվացման, դրա վարքի, պահվածքի, կերպարի և այս ամենի հետ, դրա համար ես պարզապես պատիվ համարեցի այս մարդուն նկարագրել ինձ համար, դրա գիրքը, որ մի գիրք է գրել, ծանր վարագույր, հոդվածներ ունի լիքը, որտեղ նա գրող էր, այս ծանր վարագույր գիրքը նկարագրում է 89, 90, 91 թվերին, միակ վավերագրական փաստաթուղթը, որի ժամանակ բոլոր հերոսների չակերտավոր անունները այստեղ ամփոփված են, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, Վազգեն Մանուկյանից, Վազգեն Սարգսյանից, Վանո Սիրադեղյանից, Խաչիկ Ստամբոլցյանից, Չաուշից, Վիտյայից, որոնք սպանվեցին 90 օգոստոսին, բոլորը այստեղ ամփոփված են։ Սա մի ճշմարտություն է, որը հետագայում, երբ որ պարզվի, ոչ թե կպարզվի, երևի առաջիկայում այդ հարցը կդրվի, Հայոց համազգային շարժում կուսակցության ֆաշիստական, տերորիստական դեմքը, սա այստեղ մեջտեղ գտա։ Այժմ ընդամենը այս գրքի պատճենները ունեմ ես։ Այս գիրքը մի ժամանակ ես հրատարակել եմ 96 թվականին լույսի առաջի համարների մեջ և շարունակաբար բոլորի մեջ կար, սա մեկ-մեկ տպել եմ, անցել է 12 տարի, նորից վերադառնում եմ, ճարեցի այս գիրքը, այսինքն ինձ զանգարեց մի տիկի Սուսանանունով և ասեց իր մոտ կա քոփի, և ես բերեցի ձեզ ցույց տալու և կարդալու, ով է սա։ Այս մարդը, որի անունը այս սուրբ օրը պետք է հիշվի, որպես մեր ազգային հանգուցյալներից, որը մեծ ավանդ ներդրում ունեցավ Հայոց ազգային բանակի ստեղծման մեջ, չնայած պատմությունը մեր քթի առջև, մեր քթի առջև 18 տարի անցել, 20 տարի էլ չի անցել, աղավաղված է, բայց մեր մոտ դեռ չի դաստիարակված պատմության նկատմամբ լինել հարգալից և օբյեկտիվ, այսինքն մենք չսարքենք մեր պատմությունը ագաթան գեղոսի նման,
սուտ բաներ չգրենք, որով հետագայում գրքան հազար տարի հետո մարդիկ, այդ ստերի վրա նրանք չեն կարող ամբրանալ, կկործնեն իրենց ազգային հոգեբանությունը, էությունը կխաթարվի, դրա համար պատմության ամեն աստիճանը պետք է լինի ամրագրված, հաստատված, շատ պատասխանատու շինարարություն է պատմությունը. Թե չէ հեքիաթներ չի կարելի գրել, հարգելի հայրենակիցներ, գրողներ եւ այլն. Ես ձեզ մի օրինակ բերեմ. ՀԱԲ-ը, ազգային բանակը, Վասիլյանը եւ Վարդանյանն են հիմքը դրել, կամավորական ցուցակագրել են ազատության հրապարակում, եւ այդ կամավորների թիվը մենք ուզում ենք մտնել հայոց բանակի մեջ, որովհետեւ վտանգ կա հայրենիքին, հասել էր 160,000-ի, այսինքն մի կազմակերպություն, որը արդեն բանակ էր ստեղծել, եւ բանակը ստեղծել են այս երկուսը, Վասիլյանը եւ Վարդանյանը, բայց բանակի ստեղծման փառքը դրված է Վազգեն Սարգսյանին, արդեն չեղավ սա, չէ՞, նրա անունով կա փողոց, սրա, չգիտեք ինչ էր, բայց այս մարդիկ մոռացության են մատնված, որովհետև մինչև այսօր, չգիտեմ սրանից հետո ինչ կլինի, ՀՀՇ-ի գրողները, պատմաբանները, գիտնականները, դեպուտատները, որոնք հիմա էլ կան ՀՀՇ-ն փոխված այս կամ այն կուսակցության մեջ, մաս են կազմում այն կառավարական որոշումների, որոնք պիսի այսպիսի մարդիկ մեջտեղ չգան, ուրեմն ՀՀՇ-ի ամբողջ էությունը մեջտեղ բերելու եւ քոքահանանելու անհրաժեշտությունը կա այսօր, ինչու, որպեսզի պետությունը, հասարակությունը ազատվի այս երևույթից, բացատրվի նրան հասարակությանը, որ սա այս կուսակցությունը համազգային բարի տակ թաքնված, համազգային, հայոց համազգային բարի տակ թաքնված ֆաշիստական, տերորիստական, ոչ հայկական պետականության շահերը հետապնդող կազմակերպություն, այսքան բան, դուք ակնառու դա տեսակ, բայց 20 տարի առաջ ձեզնից ոչ ոք ոչ վկա է, ոչ գիտի, ոչ էլ ինչի մասին է խոսքը. Ես կկարդամ Վարդան Վարդանյանի կենսագրությունը, որից հետո մի քանի խոսքեր կասեմ այս մարդու մասին, որ դու տեսնեք, այս մարդը երբ մահացավ Երևանում, լքված, տանջված այն ցուրտ տարիներին, նա չուներ հոր երաշխիքները խաչի վրա Քրիստոսի նկատմամբ, ոչ էր գրված էր իրա մասին, որ ինքը պիտի աստծո կողքը նստի. Սա հայ ժողովրդի տարապյալ տեսակի ներկայացիչն է, առաջի, Վարդան Վարդանյան. Ծնվել է 1929 թվականին, այսինքն այդ օրերին նա արդեն 60-ն անց էր, թոռներ ուներ, ընտանիք ուներ, ակադեմիկոս Ռաֆայելը չէր, ակադեմիկոս Ռաֆայել Ղազարյանը չէր, Ռաֆայել Ղազարյանը ակադեմիկոս, սրա Վարդան Վարդանյանի հայելային անդրադարձումն է մեկ այլ անտի աշխարի մեջ. Ռաֆայել Ղազարյանի պատմությունը ակադեմիկոս, որը նոր մահացավ, չի կարելի համեմատել սրա հետ. Ռաֆայել Ղազարյանը անհայտ տեղից եկած, անհայտ տեղից եկած, եւ նրա կինը հիմա
Միացած ՀՀՇ-ի այն կանանց հետ, որոնք առաջի գծի վրա հոյհույ էին անում հրապարակում եւ փողոցներում, օտար մի անձնավորություն է Ռաֆայել Ղազարյանի կինը։ Բայց Ռաֆայել Ղազարյանի պատիվ են տալիս, Վարդան Վարդանյանը մոռացված է հայկական իշխանության, բայց իսկական հայն ու հայրը սա է։ Ծնվել է 29 թվին Կոտայքի շրջանի Շահապ գյուղում։ Ավարտել է Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետը։ 1958-72 թվերին աշխատել է Երևանի մշակույթի օջախներում և ավանգարդ թերթի խմբագրությունում, որպես արվեստի, գրականության և գիտության բաժնի վարիչ։ Հեղինակել է բազմաթիվ հոդվածներ կերպարվեստի, կինոյի, թատրոնի, գրականության և գիտության թեմաներով, կատարել է թարգմանություններ։ 1969 թվին հրատարակել է Կոմիտասին նվիրված «Հավերս ճամփորդ» գրքույկը, որը թարգմանվել է ռուսերեն և ուկրաներեն։ 1973-83 թվերին 10 տարի աշխատել է Հայաստան հրատարակությունում որպես արվեստի խմբագրության բաժնի վարիչ։ Գրել է հայկական գորգարվեստին նվիրված աշխատություն, որը պատրաստ է տպագրության և սպասում է իր հովանավորին։ Այս ինչ որ ես կարդում եմ, գրված է 1992 թվականին գրական թերթում։ Մի քանի տարի հետո նա մահացավ, 2 տարի հետո կարծեմ։ Մի քանի տարի հետո նա մահացավ և նրա մասին ոչ մի լուր։ 1988-90 թվականներին հասարակական քաղաքական բուռն իրադարձությունների ժամանակ անդամ և ղեկավարներից եղել մի շարք ազգային կազմակերպությունների՝ ԱԻՄ, Զորավիկ, ՀԱԲ, Միացյալ Ճակատ, Նախախորհրդարան։ Մինչև ՀԱԲ-ի լուծարումը 1990 թվականի օգոստոս եղել է նրա կոմիսարը։ Վերջին գործնեության համար դատապարտվել է և պատիժը կրել Սովետաշենի Բերդում և Կոշի Գաղութում։ Մինչև այսօր հայկական իշխանությունները չեն անդրադարձել, թե ինչու է դատապարտվել Վարդան Վարդյանը և բանտարկվել Կոշի Գաղութում և Սովետաշենի Բերդում նստել։ Այսինքն դուք տեսեք պատմության հետ ինչ է կատարվում։ Ես վստահ եմ, որ իշխանությունները այսօրվա տեղյակ չեն պարզապես, ժամանակ էլ չունեն։ Լրագրողները թերթեր կան չեն լիքը, ոչ թե պիտի գրեն այստեղ դիակ գտան սենյակի մեջից, այդտեղ ջուր ընկավ խեղտվեց, որովհետև երկիրը երկիր չի, պետությունը պետություն չի, ժողովուրդը հասկանա, որ համ վառվում են, համ խեղտվում, համ էլ կորչում են, փոխանակ սենց բաներ գրելու, պետք է մտնեն արդարություն, մաքրություն, հեղինակություն, պատմություն, սրանք բերեն դնեն հասարակության առջև, որ հասարակությունը ոգևորվի այսօր գիշերը հավասարի օրը, ոչ թե դեպի մահվան կողմը գնա, այլ դեպի կյանքի, որտեղ գարուն է բացվում արդեն։ Եվ հուսահատացնել հայ ժողովրդին, որը որ անում են Հայաստանում ծվարած թերթերը, ԱՄԵԿ պլյուս, առավոտ, ժամանակ, էլովկա, չորրորդ իշխանություն, որը մինչև վերջերս էլ Շողեր Մաթեոսյանի թերթը չի երևում, ինչ-որ երևում լավ գնացել է, անհայտացել է, անհարմար ազգում, իր հոր պատվի հետը խաղում երևի,
Հրանտ Մաթևոսյանի։ Ինչ որ մի բան է, այդ թերթեր կան, էլի կան, ինչ որ լրագ հետք կա, մի ահավոր հետք, հետք, որը փորձում է հայկական լրատվության մեջ հետք թողել։ Մի բանսարկու բարձր մակարդակի խորամանկ մի խումբ, որը որ հայ ժողովրդի գլխի հետ այլ ձևով է խաղում, զգացմունքային աշխարհներն է մտնում։ Ուրիշ տեսակի լրատվություն չկա։ Այս լրատվությունները հանգիստ, ինչ ուզում անում են, կարող են այս մարդուն կորցնել, չկա, գոյություն չունի։ Կարող են շինարարություն է կատարում Երևանում, ասեն, ում փողերով եք այդ սարկում։ Եթե մի հատ ծաղիկը աճում, ասում են, այս ծաղիկը չի այստեղ աճում։ Եթե խորհրդարանը ընտրվում, սուտ է սաղ, կաշառակերներ են և այլը։ Նախագահը ընտրվում կեղծիկներով, լիքը, լցոններով, բռնություններով և կաշառքներով։ Եվ այս աշխարհը, որը ստեղծում են այս թերթերը մեր շուրջը, ուզենք թե չուզենք, ներծծվում է մեր մեջ։ Եվ մենք էլ համապատասխանաբար մտքեր ենք ունենում, որտեղ մեծերը, ստախոսության մեծերը, փիլիսոփաները ասել են, եթե մի սուտ բազմաթիվ անգամ կրկնես, դառնում է ճիշտ, ուղեղը ուտում է այդ որպես ճշմարտություն։ Առաջինը, հայոց համազգային շարժման հարցը այդ կուսակցության հարցը պիտի դրվի այսօր օրենսդրական քննարկության։ Պատմությունը, սրանք պետք են գալու, թես ոնց առաջացավ։ Շատ կոգնի այս գործում Վազգեն Մանուկյանը։ Վկաներ կան, չէ, հո չգնացին բոլորը, թե ոնց եղավ, որ իր տանը հանկարծ որոշեցին, ով ասեց, ով բերեց Լևոնին իր տանը և ասեց, սա պիտի լիձերը, թե ոնց Լևոնը դարձավ հետ կուսակցության լիդերը, հետո դարձավ նախագահ և այլ, այս պատմությունները ոնց սկիզբը, որովհետև ոչ ոք ուշադրություն չդարձրեց ժամանակին, թե հայոց համազգային շարժումը ռասիստական, ռասիզմ ունեցավ։ Նախ առաջինը հրահրեց հայ ադրբեջանական ռասիզմը, հենց այդպես դրա վրա հիմնադրվեց, ծնվեց, Ղարաբաղյան շարժումը համարեց իր համար ցեխային նյութ, հիմնվեց դրա վրա։ Այդ ռասիզմը ըստ տեսակի տեղափոխեց կոմունիստների վրա, հաշվի չառավ, հայ են, հայ չեն, ազգային հետաքրքրություն ունեն, չէ, չկա այդպիսի բան, տեղափոխեց կոմունիստների վրա, իշխանությունը խլեց, անպատվեց, հայոյեց և բռնությամբ խլեց, բռնությամբ, ինչու բռնությամբ, որտեղ ուներ զինված խմբավորումներ, կուսակցություն, որը ունի զինված խմբավորումներ, այդպիսի կուսակցություն ունեցել է Հիտլերը, միայն Հիտլերն է կուսակցությունների հետ ունեցել զինված խմբավորումներ և ՀՀՇ-ն։ Այդ զինված խմբավորումները, որոնք արդեն ասում են, դա ֆաշիստական, ոչ ազգայնական հայկական, ոչ ռասիստական, տերորիստական կուսակցություն է եղել։ Ինչքան էլ ուզում եք ձեզ խափեք, որ հայկական համազգային, հայոց համազգային շարժում և այլ են, չի անցնի, որտեղ նրանք առաջինը առանձնացրին հայ կոմունիստերին որպես տեսակ, և նրանց ճանապարհը ոչ թե նրանց անհատական հատկությունները դեմոկրատիայի հիման վրա և այլ, այլ նրանց անհատական հատկությունները առանձնացրին և ասում էին, սա այս տեսակը չի պիտի մտնի խորհրդարան։ Եվ մեկ-մեկ տեղամասերից բռնությամբ,
ծեծելով, վախեցնելով դուրս էին հանում ընտրությունների ժամանակ։ Չեք հիշում, ոչ մի բան չեք հիշում։ Այս տեսակը առանձնացումը կատարվեց կոմունիստների նկատմամբ։ Թե չէ ուր մնացին խորհրդարանում գոնե որպես փոքրամասնություն, որպես փոքրամասնություն, ոչ թե խաբեության համար մեկ կոմունիստ, երկու կոմունիստ, որոնք վախենում էին ասեն կոմունիստ են։ Նախորդ պետությունից որպես փոքրամասնություն գոնե մեկ երրորդը պիտի լիներ, եթե չեմ ասում երկու երրորդը, որովհետև նրանք էլ էին հասկացել, որ մտնում են շուկայական հարաբերություններ, գաղափարախոսությունը վերացավ, բայց անհատը չվերացավ, բայց իր տեսակի մեջ նա գնար։ Երկրորդը, կոմունիստական հասարակության մեջ աշխատած պաշտոնյաներին, ըստ անվան, պաշտոնյաների անվան, օրինակ, Սադոյան արշակը ՀՀՇ-ի վարչության տեխնիկայի տանը խլել էին, գողացել էին, չէ՞, շենքը հապ-հապ շտակեցին, մի անգամից եկան նստեցին, ու ոչ պետությունը ասեց 90-ին, ես ինչ եք անում բան, որտեղ պետության մեջ էլ կային արդեն նույն ձևի Ջահանգիրյաններ և Շաքարյաններ, Շուգարյաններ, որոնք որ նման դեպքերը կոծկում էին, այսինքն թափանցել էր դա պետական կառավարման մեջ, և ՀՀՇ-ին ճանապարհ էին բացում այն կոմունիստներն ու ԿԳԲ-ի աշխատողները, որոնք որ հայության հետ ոչ մի հետաքրքրություն չունեն, և այդ կազմակերպությունը աճում էր սրանց ջրելով, որից հետո նրանք հեռացան, կազմակերպությունը հայտնվեց Հայաստանի կոկորդի վրա։ Այդ շենքում Արշակ Սադոյանը ինձ հետ, երբ որ մեր թեկնածում Արտաշատի 1990 թվականի մայիսի ընտրություններին Գերագույն խորհրդի պատգամավորը որպես թեկնածությունը դրել էր, և ՀՀՇ-ի զինված սադրիչները այդ ընտրություններում արդեն կատարում էին իրենց խժդժությունները ընտրողների նկատմամբ, բացահայտ, ոչ թե լցոններով, ոչ թե թափանցիկ արկղներով, ոչ թե ինչ-որ այն ինչի մասին, որ խոսում են հիմա նախագահական ընտրություններում, այլ բացահայտ, ծեծելով, ջարդելով, որ ՀՀՇ-ի ներկայացուցիչը պետք է ընտրվի այստեղ։ Եվ ես Արշակ Սադոյանին տեխնիկայի տանը ասեցի, որ այս ձևը, որը որ դուք կիրառում եք, չի կարելի, բացատրեցի, և այլը, կարծես թե հասկացավ։ Այս Արշակ Սադոյանը, որ հիմա նստած ոչխարի նման դեյ է անում, ստեղնդե ինչ-որ բաներ անում, այն ժամանակ գիտեք ինչ ժանիքներ ուներ, սա Աշոտ Մանուչարյանը, չի մանա թե հասարակ մարդիկ էին, այդ ոչխարները մեծ-մեծ ժանիքներ ունեին, մարդ էին ուտում, բացատրեցի, որ այսպես, կարծեք թե հասկացավ իբր թե, ասեց, իսկ ով է թեկնածուն, չի ճանաչում, չէ թեկնածուն ով է, որի մասին ես ասում եմ ախր այսպես, ասեցի, սովխոզի տնորենը, եղել ժամանակին, համիջապես գաղափարախոսությունը իր մոտ վերականգնվեց և ասեց, մենք սովխոզի տնորեններին դեմ ենք, այդ քեզի բան, սովխոզի տնորեններին, ով ուզում ալի, բոլոր տնորենները իրավունք չունեն դառնան պատգամավոր, և այս միտումը սովխոզի տնորեններին դեմ ենք, անկախ նրանից այս մարդը այդ սովխոզում ինչ անում, ժողովուրդը իրա նկատմամբ ինչպիսի վերաբերմունք ունի, այդ իրան չի ուզում, եթե ժողովուրդը
ընդունում է դրան, երկու ձեռքով պաշտպանում է, ընկնտրի, դա չի ուզում իրան, ինքը դեմ է, որտեղ սովխոզի տնորեն է, ինչ է սրա անունը, սովխոզի տնորենների տեսակները, ինչպես սև մաշկ ունեցողները, շեղ աշկ ունեցողները, մեզ դեմ են, իրավունք չունեն, սա ռասայականություն, ֆաշիզմ, չի, ըստ ձեզ, սովխոզի տնորենները. Եվ սովխոզի տնորենները նույն մեկ ուրիշ տեսակը Փարաքյարի ընտրատեղամասում դրված էր Պարուր Հայրիկյանի հետ 90 թվականի ընտրությունները։ Պարուր Հայրիկյանը Երևանում չէր ընտրությունների ժամանակ, այլ 89 թվային ՊԱԿ-ից, ՊԱԿ-ը իբրտես իրեն ասել էր Դուսարի երկրից եւ Պարուր Հայրիկյանին տարել էին Հաբեշստան, Հաբեշստանից Ֆրանսիա, Ֆրանսիայից եկավ Ամերիկա, Ամերիկայում կազմակերպեց ԱԻՄ-ին։ Հետո սկսեց ըստ ինչոր դրոշակներով, բաներով, այդ ժամանակ էլ Ազատություն ռադիոկայանից վերադարձել էր, որի մասին ասում եմ, քաղաքագետ, ֆելոկ մի հատ անձնավորություն կար, Արմեն Զատիկյանը, որ հիմա էլ համայնք տավարում։ Արմեն Զատիկյանն էլ դարձել էր Պարուր Հայրիկյանի տեղակալը, հետո Պարուր Հայրիկյանը, որ գնաց Երևան, Արմեն Զատիկյանը մնաց ԱԻՄ-ի նախագահ այստեղ։ Հետո տարիներ հետո Արմեն Զատիկյանը իր տան մեջ, երբ որ Պարուր Հայրիկյանը իր կուսակցության ԱԻՄ անունը դարձրեց ԱԻՄ-Ք, թե ԿՍ, ՄՍ, ասես բաներ արեց քրիստոնավարների, ասեց դու իրավունք չունես Զատիկյանը, կուսակցությունը շեղես դեպի քրիստոնեական, ռասայական տեսակի մեջ։ Դրա համար ես Արմեն Զատիկյանին հարգում եմ, որովհետև նա սկզբունք ուներ եւ հասկանում էր քաղաքականությունից։ Դրանից հետո նրանց հարաբերությունները կտրվեց, Պարուր Հայրիկյանը մինչև հիմա, տեսեք ինչ դեպքեր է, չէ, կատարվում, նշտեղում չկա, այն, որ փողոց հրապարակներում բորոզաներով խոսում էր, ժողովուրդ, անկախություն, ազատություն, ասած դեմոգոգիկ բաներ էր անում, չէ, հիմա տեսեք չկա, մի հատ հանրահավաք չի արել, մի հատ տեղ չի խոսացել, մի տեղ բանա գրել, մի տեղ վելուծելա, մի հեռուստատեսությամբ խոսել է, բայց ես վստահ եմ, որ Զատիկյանը ինչ-որ տեղ մստած խոսում է հիմա, որտեղ ինքը անհանգիստ է։ Եվ Պարուր Հայրիկյանի հակառակորդը կամ մի տեղի համար էլի սովխոզի դիրեկտոր էր, սովխոզի տնորեն, Փարաքյարի ինչ-որ սովխոզի տնորեն էր, որտեղ կամ Պարուր Հայրիկյանը պիտի ինտերվեր, կամ այդ սովխոզի տնորենը, սովխոզի տնորենը ինչ էր արել, իր գյուղը շենացրել էր, սարքել էր, ժողովուրդը սիրում էր իրան եւ պիտի ինքը գնար խորհրդարան, բայց սովխոզի տնորենը Արշակ Սադոյանը ասել է, մենք սովխոզի տնորեններին ով ուզում ալի դեմ ենք, սև են նրանք, հայ չեն, շենացնում են, սարքում են, սիրում են եւ այլն, կապ չունի, ես ինչ ա կոչվում ես տեսակը։ Եվ զարմանալին այն չի, որ Պարուր Հայրիկյանը ընտրվեց այդ տեղամասում լցոնների, կաշարքների, ծեծերի, ջարդերի շնորհիվ, այլ կարևորեն է, որ դա արեց ՀՀՇ-ն, ՀՀՇ-ի զինված մարտիկները, այդ սովխոզի տնորենի ընտրողներին այն օրը գցեցին, որ մոռանան իրան սովխոզն ու իրան սովխոզի տնորենին։ Եվ Պարուր Հայրիկյանը չգտնվելով Հայաստանում ընտրվեց Գերագույն խորհրդի պատգամավոր, եւ իր քաղաքական կարիերան այդպես է սկսեց սարքել, նույնիսկ մի տարի հետո դրեց նախագահական ընտրությունների թափերաբեմում, 91 թվին, հիշում եք թե չեք հիշում, բայց սովխոզի տնորենի հետ կապված այս միջադեպը հեռուստատեսությամբ ցույց էին տալիս նախընտրական շրջանում, թե ինչպես այդ սովխոզի տնորենը
mi sarahum parakari acum nerit mecum. Jogovrti het nachandrakan hosak tutuner varum. E vaiter nastaza in sharkerov hahashei. Ain tesaka voronz dukhima handi pețic. Հրապարակում, փողոցներում, երբ որ խոսում են ու ձերքերով, բաներով, ոստիկանների եւ այն հայոյանքների, այդ տեսակը նստած էր։ Տեսել եմ, ով չի տեսել 90 թվականի նախընտրական կամպեյնի ժամանակ, որտեղ Պարուր Հայրիկյանը չկա, նրա փոխարեն մի հատ վստահված անձ կար, Սուսաննա էր անունը, ինչ էր, եւ նա էր խոսում, իսկ ամբողջ պրովոկացիան, սուլելը, հարցեր տալը, ինչ որ ծաղրելը, բանը անում են հեշն, հեշայի եւ այիմի մեջ այդպիսի կապ կար։ Այն ժամանակ ինչ կապ է, չգիտեմ։ Սովխոզի տնորենները, քանի որ պատկանում են այլ դասակարգի կամ այլ տեսակի, չի պիտի ընդունվեն։ Ինչ հիմք ունեմ դրանք ասելու համար, որովհետեւ այս միտքը ըստ տեսակի չի պիտի ընտրվեն։ Եկավ հասավ մեր օրերը, այս ֆաշիզմի ծնունդը, եկավ հասավ հրապարակ, դուք ինքներդ տեսակ, այս անգամ արդեն Ղարաբաղցի անվանումով, Ղարաբաղցի տեսակը մարդ չի, անկախ նրանից ով է, կապ չունի։ Սովխոզի տնորենը այն թվերին 20 տարի առաջ, 18 տարի մարդ չէր, հիմա Ղարաբաղցին մարդ չի։ Ինչ անուն եք դնում այս կուսակցությանը, որ այդպիսի տեսակավորում ա տալիս։ Մի անուն տվեք ինձ։ Դուք ասում եք, բաժանումը իրարից հայ ժողովրդի մեջ պարակտություն ա գցում, այդ չի, սխալվում եք։ Ֆաշիստական կուսակցությունը, չխառնեք սոցիալիստ ազգայնականների հետ, նա իր տեսակն ա պարտադրում մնացածի վրա, իր տեսակը պարտադրեց 90 թվին, իր տեսակի մեջ մնաց 96 թվին, երկիրը չի երկարացնեմ, ինչ եղա, եւ 98 թվին զինվորական հեղաշրջում եղավ Հայաստանում, պաշտպանության նախարարը ատրճանակը դրեց Հիտլերի ճակատին, ասեց հեռացի, հետո ատրճանակը դրեց Ղարաբաղցիների հետ, որտեղ փոխվեց, հասկացավ Վազգեն Սարգսյանը, որ ինքը գտնվել է ֆաշիզմի մեջ, երիտասարդ տղա 30 տարեկան, բա ո՞նց եք պատկերացնում, մեջ չկա, բան չկա, ո՞նց պիտի իրեն բացատրեն, որ հայոց համազգային շարժում անունը, ազգային սոցիալիստ անունը, հետո երբ որ զինված խմբավորումներ ունի, եւ Վազգեն Սարգսյանը զինված խմբավորումների մեջ էր, ֆաշիզմի ա վերածվում, և ինքը հասկանալով կասեցրեց, նա Ռոբեսպիեր հեղափոխություն էր խոսում գեներալ Մանվելի տանը, այսինքն մենակ նա կարողացավ փրկվել այդ խունտայից, մնացածից ոչ ոք չի փրկվել, ոչ Սադոյանն ա փրկվել, ոչ Մանուկյանն ա Վազգեն փրկվել, ոչ էլ Սանասար Գևորգյան, ով ՀՀՇ-ի մեջ մնացել ա, մինչև այսօր էլ մնացել ա, որպես ՀՀՇ-ական, որպես տեսակի երկրպակու, իր տեսակի նարցիզիզմի երկրպակու, եւ այսօր ժամանակն է, որ այս հարցը բերվի դրվի եւ քննարկվի, իսկ մինչ այդ ես ասի ասեցի, մի քանի օրինակներ բերեցի, ես չորեքշաբթի օրվա համար կպատմեմ, թե այս ինչ որ ասեցի, ես վկայություն եմ տալիս, ու հեքիաթներ չեմ պատմում,
ինչ որ ասեցի, օր ժամով, եղանակով եւ լուսնի դիրքով, լուսնի դիրքով, թե լուսինը այդ օրը քանի օրական էր, որ այդ գնակ նայեք, ասեք, բայց ճիշտ ասեմ, օրացույցը նայեք, որ ասեմ, լուսինը այս օրականն էր երկնակամարի վրա։ Ձեզ կպատմեմ, ես ինչ որ հիմնադրեցի, ասեցի ձեզ, հիմնավորեցի, որ ՀՀՇ-ն հայոց համազգային շարժման պիտակի տակ թաքնված է մի օտար երկրա կազմակերպություն, որը վաղուց բուն էր դրել Հայաստանում, և նա ոգեկոչվեց, խլեց Ղարաբաղյան շարժման ակտիվիստներից նախաձեռնությունը ու հայ ժողովրդին տարավ դեպի այն տեղը, որից մենք հազիվ դուրս պրծանք, մազապուրծ ծեղանք։ Այստեղ պետք է ասել, իր սխալների համար Վազգեն Սարգսյանը, որ ունեցավ ՀՀՇ-ի թայֆայի մեջ, նա մաքրազարդեց իրեն և քաշեց փոսից հանեց մնացածին։ Եթե սնանք ստեղծեցին հայոց բանակը 90 թվականներ, դուք հիշում եք, նրանից հետո հայոց բանակը պատվազրկվեց ծեծուջարդ կոռուպցիա, Վազգեն Սարգսյանը շուրջկալներով էր հավաքում զինվոր ուղարկելու համար, դա արդեն պարտություն էր, դա արդեն վերջն էր, պարզապես մեր բախտը բերեց այս ժամանակ, երբ որ զորքը հավաքվում էր շուրջկալների միջոցով, ոչ թե կամավորական սիստեմով, որոնք իրենց կյանքը տվեցին, մեր բախտը բերեց, որ Ադրբեջանը զինադադարը չխախտեց, թե չէ արդեն տարածված էր և բոլորը գիտեին, որ հայ զինվորը չի կռվելու Ադրբեջանի զինվորի դեմը, բախտներս բերեց Վազգեն Սարգսյանը, ոնց որ բանակը կամավորական սիրելու վիճակից հասցրեց այս ՀՀՇ-ի թայֆայի մեջ գտնվելու ժամանակ այդ վիճակին, բայց ինքն էլ մազապուրծ եղավ, որ Ադրբեջանը կռվի մեջ չմտավ այդ թվերին, ասենք 95-96 թվերին, թե չէ հայոց բանակ գոյություն չուներ, ինքնախապեությունը, բանակը ինքը իրան էր սպանում մեջում, 98 թվից հետո նոր վերացավ ես ամեն, լսեք ինչ ճանապարհներ ենք անցել մենք։ Ես հաջորդ հանդիպման ժամանակ ձեզ կպատմեմ, որպեսզի դուք արդեն բաղդատեք, որ մեր օրերում կատարվածը հին օրերում կրկնվել է, ոչ մի տարբերություն չկա, և ձեր մեջ նրանք, որոնք կասկածում են, ինչ որ մտային բաներ ունեն, տվայտանքներ ունեն, հասկանան, որ իրանք այս օրերին պիտի մտածեն միայն փաստերի և հիշողությունների շուրջ և Բաղդադեն օրվա կատարվածները, հասկանան, որպեսի զոհ չտան գոնե, երկիրը չքանդեն։ Սրանով թույլ տվեք ավարտել, կհանդիպենք 4-ի օրը, ստեսություն ձեզ։